Արցախի հանրային ուղի եթերում օր կիրակին է բարի երեկո, մենք ամփոփում ենք շաբաթը։ Եվս մեկ կարևոր շաբաթ թողնում ենք ետևում, իսկ ավելի ճիշտ պատմության էջերին ենք անցնում 26-րդ անգամ անկախության տոն նշող արցախյան իրականությունը։ Այնիշ տեղի ունեցավ 26 տարի առաջ արդյունք էր ճշգրիտ քաղաքական հաշվարկի։ Հաշվարկն իրոք սխալ չէր անգամ այն պարագայում, որ առ այսօր աշխարհի որևէ պետություն չի ճանաչել արցախի անկախությունը։ Երբ 1991-ի օգոստոսի 30-ին Ադրբեջանը հռչակեց իր անկախությունը, Արցախին այլ բան չէր մնում, քան նույնպես հռչակել իր անկախությունը։ Սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ Լղի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նստաշրջանը։ Ընդունվեց հռչակագիր Լղի և Շահումյանի շրջանի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հրճակելու մասին, հիմք ընդունելով 1990 թվականի ապրիլի 3-ի ԽՍՀՄ Գերագույն խորհրդի ԽՍՀՄ կազմից Միութենական Հանրապետությունների դուրս գալու կարգի մասին օրենքը։ Այդ օրենքի առանցքը ԽՍՀՄ կազմից դուրս գալու հանրաքվեի գաղափարն էր, եթե Միութենական Հանրապետությունը ցանկանում է դուրս գալ ԽՍՀՄ կազմից, ինչը թույլատրում էր Սահմանադրության 72-րդ հոդված, ապա ընդհացակարգը հանրաքվեն է ժողովրդական քվեարկությունը։ Այսպիսով Արցախն իր անկախությունը հրճակեց դե յուրե գոյություն ունեցող Խորհրդային Միության օրենսդրության տառին ու ոգուն համապատասխան, չխախտելով որևէ օրենք և ընդհացակարգ։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախում տեղի ունեցավ հանրաքվե Արցախայությունը բարձրաձակ մեծամասնությամբ անկախ պետություն կերտելուն «այո» ասաց։ Երեք վաղ առավոտից կրկին մարդաշատ էին Ստեփանակերտի փողոցները։ Արցախցիներ առաջնորդության հայկական զույգ պետությունների նախագահների վերածննդի հրապարակից շարժվել են դեպի հուշահամալիր։ Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության նախագահներ Բակո Սահակյան և Սերժ Սարգսյանը ծաղկեպսակներ ու ծաղիկներ են դրել Արցախի անկախության ու ազատության համար զոհված ազատամարտիկների, ազգային ժողովի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի շիրիմներին։ Այս հրապարակը մերօրյա Արցախի պատմության ամենակարևոր իրադարձությունների վկան է։ 1988-ին հենց այստեղ էին ամենաբազմամարդ միտինգները, իսկ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին հրապարակի հարևանությամբ կառավարության այսօրվա շենքում հրճակվեց Արցախի Հանրապետությունը։ Այդ հիշարժան իրադարձությունից 26 տարի անց այսօր էլ բազմամարդը վերածննդի հրապարակը հարյուրավոր հյուրեր են ժամանել Արցախի Հանրապետության հրճակման 26-րդ տարեդարձը արցախցիների հետ տոնելու համար։ Վաղ առավոտից վերածննդի հրապարակը պարահրապարակի է վերածվել, այստեղ ազգային երկու պարնեգեր իշխում երիտասարդների կատարմամբ 88-ի ակտիվիստները հանդիսատեսների մեջ են, 1991-ին էլ հրապարակում էին, ոչ թե հանդիսատեսի, այլ պահանջատիրոջ կարգավիճակով։ Հրապարակը այնտեղն էր, որտեղ սկսում էր օրը և վերջանում օրը, և սկսում հաջորդ օրը դարձյալ հրապարակեց։ Այդ օրը պատմական օրը և պետք է միշտ մնամ իր շեղության մեջ, դա արդեն պատմական նորին ճշտված հարցեր, որովհետև մեր քայլերը 91 թվականին եղել է ճիշտ, որի ապացույցն է այսօրվա օրը։ Ոչ պակաս ոգևորված են տոնին մասնակցելու համար հազարավոր կիլոմետրերի հեռվից ժամանած հյուրերը։ Վարուժան Իսկենդերյանը հրապարակում է հարազատների հետ Արցախի մխիթար գոշ մեդալը կրծքին։ Նոնո, ես հյուր չեմ, ես եղածիկս կամ այսքանին։ 24 տարի ես կայացել եմ, եթե ոչ 25-րդ տարիս է այսինքն։ Պատերազմեն սկսյալ եւ այդ եղածը մեկ հիմը իմ համար, դիգնոջս համար, նաև մեր հայրենակիցների համար Ավստրալիան, չգիտեմ ինչպես բացատրեմ, մերն է և մերը գմնա։ Հրապարակում եռամիասնության գործնական դրսևորումն է, երթին պատրաստվողների թվում Հայաստանի Հանրապետությունից և Սփյուռքից ժամանած բազմաթիվ քաղաքական և հասարակական գործիչներ են, գործարարներ, դիվանագետներ, բժիշկներ, հավաքվածներին Բակո Սահակյանն ու Սերժ Սարգսյանն են միանում։ Կարճ զրույցից հետո հիշատակի և հարգանքի երթն է մեկնարկում հայկական երկու հանրապետությունների նախագահների գլխավորությամբ։ Դրոշ երկնքում շատ ավելի մեծ դրոշ երթից առաջ և դրոշակներ ամեն տեղ, եռագույնն ամենուր է։ Ճանապարհին երթի մասնակիցների շարքերը համալրվում են, իսկ ամենափոքրիկները վերևից են ողջունում։ Երթը երիտասարդներն են առաջնորդում, հսկայական դրոշով նրանք առաջինն են հուշահամալիր հասնում, այստեղ ասվածը երթման գին ունի, ավակների հաղթանակները իրենք են պահելու։ Պահելով այս դրոշը բոլորը զգում են պատասխանատվություն իրենց հայրենիքի առաջ, ես հպարտանում եմ մեր հերոսներով, որոնք չխնայելով իրենց կյանքը փրկեցին մեզ և մեր հայրենիքը։
Այսօրվա սերունդը պատրաստ է պահելու մեր նախնիների անունը եւ պահպանելու այն ամենը, ինչ ձեռք է բերվել տարիների ընթացքում։ Հուշահամալիր են հասնում ավակները, խոնարհումի են գալիս հայկական երկու հանրապետությունների նախագահները եւ Արցախի երկրորդ նախագահը։ Արցախում չեն մոռանում գինը, որ վճարել են անկախ պետություն ունենալու համար։ Եղբայրական գերեզմանոցը բոլոր կորուստներն է խորհրդանշում 1990-ականներից մինչև մեր օրերը։ Հայկական երկու հանրապետությունների ղեկավարները ծաղիկներ են խոնարել նաև Արցախի ազգային ժողովի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի շիրմին։ Օրվա գլխավոր խորհուրդը թանկ գնով ձեռք բերվածը պահելն ու զարգացնելն է, ակնկալիքը սահմանում զինվորականներից է, սահմանից հեռու քաղաքական գործիչներից։ Կանկախության ձեռբերման ճանաչման գործընթաց ես կարծում սխալ է բաժանել փուլերի, դա գործընթաց է, որը շարունակվելու է երկար տարիներ, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ։ Այսօրվա խորհուրդը ես կարծում եմ ոչ միայն արտաքին գործերի նախարարի համար է, այլ յուրաքանչյուր արցախցու, յուրաքանչյուր հայի համար։ Դա մի խորհուրդ է, որը մեզ դրդում է նայել դեպի ապագա, նայել դեպի այն անելիքները, որոնք մենք դեռ ունենք կատարելու, իրագործելու, որպեսզի հասնենք մեր համազգային նպատակների և ձեր իրականացմանը։ Հայաստանի խորհրդանական բոլոր խմբակցությունների ներկայացուցիչների ներկայությունը Արցախի հանրապետությունում մի խորհուրդ ունի, որ Հայաստանի հանրապետությունը Արցախի ժողովրդի, Արցախի հանրապետության անվտանգության երաշխավորն է, և մենք ջանք չենք խնայելու հասնելու Արցախի հանրապետության անկախության միջազգային ճանաչման։ Արցախի անկախությունը այլևս 26-ամյա փաստ է։ Ուզեն տեսնել, չուզեն տեսնել, փաստը սա է, և որևէ մեկը չի կարող չեղարկել կամ հերքել, որ Արցախը անկախ հանրապետություն է, Արցախը անկախ հանրապետություն է իր ինստիտուցիոնալ համակարգով, իր իշխանությամբ, իր ընդդիմությամբ, իր քաղաքացիական կառույցներով, իր լրատվական կառույցներով, իր կուր 150,000-անոց հաղթանակած հասարակությամբ։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր։ Արցախի հանրապետության օրվա արթիվ շնորհավորական ուղերձ ելել նախագահ Բակո Սահակյանը, ուղերձում մասնավորապես ասված է. 26 տարի առաջ մեր ժողովուրդն ընդունեց պատմական որոշում սեփական ճակատագիրը ինքնուրույն տնորինելու, ազատ, անկախ, ժողովրդավարական, իրավական ու սոցիալական պետություն կառուցելու մասին։ Այս տարիների ընթացքում Մայր Հայաստանի և Սփյուռքի մեր քույրերի ու եղբայրների հետ միասին մեզ հաջողվել է կյանքի կոչվել բազմաթիվ ռազմավարական ծրագրեր, որոնք օրորի մոտեցնում են մեզ համազգային նպատակների իրականացմանը, մեր երկիրը դարձնում ավելի ուժեղ և ամուր։
Վստահ եմ քաղաքագիրտ ու առաջադեմ աշխարհը վաղ ուշ կճանաչի Արցախի ժողովրդի այս արդարացի եւ օրինական որոշումը, անպայման կընդունի ստեղծված իրողությունները, որոնք վկայում են համամարտկային արժեքներին, միջազգային նորմերին եւ սկզբունքներին մեր հավատարմության մասին։ Վստահ եմ, որովհետև մեր ժողովուրդը արդեն երկար տարիներ իր քրտնաջան աշխատանքով ու քաջ զավակների անձնվեր ծառայությամբ ապացուցել է, որ ի վիճակի է սեփական ուժերով կառուցել, շենացնել ու պաշտպանել իր հայրենի օջախը, իր անկախ պետականությունը, ասված է նախագահ Բակո Սահակյանի շնորհավորական ուղերձում։ Եվ կրկին տոնական միջոցառումներին անդրադառնանք։ Տոնական օրը շարունակվել է զբոսայգիներում ու ժամանցի այլ վայրերում։ Արցախի տարբեր շրջաններից ու Գյումրիից բերված ձեռքի աշխատանքների ցուցահանդես տոնավաճառ է կազմակերպվել։ Մասնակիցները տարբեր արվեստի կրթօջախների սաներեին ու անհատներ։ Միջոցառումները եզրափակվել են համերգով, ընդկնդիրների շարքում նախագահներ Սերժ Սարգսյան ու Բակո Սահակյանն էին, երկրորդ նախագահ Արկադի Ղուկասյանը եւ Արցախի թեմակալ առաջնորդը։ Ամենասպասված ու բազմամարդ միջոցառման ավարտը ազդարարել է տոնական հրավառությունը։ Արվեստասեր հասարակությունն այս օրերին ձանձրանալու առիթ ամենևին չի ունեցել։ Արցախի երաժշտական տարեգրության մեջ դարձյալ մի նոր էջ է բացվել։ Անդրեյ Բաբայևի «Արծվա բերդ», Ավետ Տերտերյանի «Կրակե օղակ» օպերաներից հետո բերդաքաղաք Շուշիում տեղի է ունեցել երաժշտական նշանավոր իրադարձություն։ Տարիների մոռացությունից հետո առաջին անգամ բեմը բարձրացվել Հարո Ստեփանյանի «Սասունցի Դավիթ» օպերան։ Արցախի Հանրապետության հռչակման տարեդարձի նվիրված սա երրորդ բացօթյա օպերայի ներկայացումն է։ Շուշիի ռեալական ուսումնարանի բացօթյա տարածքը վերածվել է օպերային բեմի։ Հայ ժողովրդի համար կարևորագույն տոնի նախորյակին կազմակերպվող երաժշտական միջոցառումը հարգանքի տուրք է Արցախի անկախության համար նահատակված հայ քաջորդիների հիշատակին ու նաև հիանալի նվեր արվեստասեր հասարակությանը։ Երրորդ անգամ արդեն կարելի է խոսել կայացած ավանդույթի մասին եւ ամեն մի օպերա, որ բեմադրվում է Շուշիում, դա պատմական իրադարձություն է, ոչ միայն այն առումով, որ Շուշին նորից վերակենդանանում է որպես մշակույթի կենտրոն, այլև այն պատճառով, որ մենք ամեն անգամ բեմ ենք անում միկոթողային ստեղծագործություն և հատկապես, որ դա հայ կոմպոզիտորների ստեղծագործությունն է, այսինքն սա շատ կարևոր է նաև մեր հայկական երաժշտարվեստի ժառանգության պահպանման եւ հանրահռչակման առումով։ Հարո Ստեփանյանի անունը վաղուց մոռացված էր եւ այս տարի նրա ծննդյան 120-ամյակն է եւ ես որոշեցի, որ դա կլինի հիանալի տոն, եթե այսօր մենք այստեղ նրա ծննդավայրում կատարվի այս հիանալի ստեղծագործությունը։ Ինչպես որ էպոսում է ասվում, նա երբ մենամարտի է գնում Մելիքի դեմ, խաչը պատերազմին իջնում է նրա աջ թևին, այսինքն նա զորանում է աստու զորությամբ եւ այս է խորուրդը բարին հավտում է չարին։ ԼՂ-ի հրճակման 26-րդ տարեդարձի տոնական միջոցառումների մեկնարկը տրվել է ավելի վաղ։ Պաշտոնական առաջին պարգևատրման հանդիսավոր արարողությունը տեղի ունեցել օգոստոսի 31-ին նախագահական նստավայրում։ Արցախի հերոս Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բարձրագույն կոչումը եւ ոսկե արծիվ շքանշան է շնորվել Արթուր Աղաբեկյանին։ Պետական բարձր պարգևներով պարգևատրվել են պաշտպանության բանակի զինծառայողներ, ազատամարտիկներ, Արցախի, Հայաստանի եւ արտերկրի մի խումբ պետական եւ հասարակական գործիչներ, դիվանագետներ, բարերարներ, տնտեսության, կրթության եւ մշակույթի ոլորտների ներկայացուցիչներ։ Արվեստի եւ լրագրության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար մի խումբ անձանց շնորվել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պատվավոր կոչումներ։ Շնորհավորելով պարգևատրվածներին, նախագահ Սահակյանը նշել է, որ պետությունը միշտ բարձր է գնահատում մարդկանց, ովքեր նշանակալի արդյունքների են հասել իրենց ծառայության մեջ եւ աշխատանքում, ի նպաստ մեր հայրենիքի։ Արդեն 26 տարի է, ինչ Արցախի ժողովուրդը Մայր Հայաստանի եւ Սփյուռքի մեր քույրերի ու եղբայրների հետ միասին կառուցում է ազատ ու անկախ պետություն, ժողովրդավարական նորմերին ու սկզբունքներին համապատասխան, համամարտկային արժեքներին ու ազգային ավանդույթներին հավատարիմ։
Դա բարդ ու դժվարին ճանապարհ է, որը մենք անցնում ենք մեծագույն հաստատակամությամբ ու արժանապատվորեն, մեր ժողովրդի քաջ զավակների և ձեր բոլորի ազնվերծարայության ու քրտնաջան աշխատանքի շնորհիվ։ Ձեր ամենօրյա գործնեությամբ դուք արժանի ավանդ եք բերում Արցախի Հանրապետության պաշտպանության և անվտանգության ապահովման, մեր երկրի կայացման ու զարգացման գործում։ Պետությունը միշտ բարձր է գնահատում այն մարդկանց, ովքեր նշանակալի արդյունքների են հասել իրենց ծառայության մեջ և աշխատանքում, ի նպաստ մեր հայրենիքի։ Դրա վկայությունն է պարգևատրման այս հանդիսավոր առողջությունը, որն արդեն դարձել է բարի ավանդույթ։ Մեր մի խումբ երախտավորներ այսօր արժանացան պետական բարձր պարգևների։ Դա մեծ հպարտության առիթ է, բայց և չափազանց պարտավորեցնող։ Համոզված եմ, որ այսուհետ ևս դուք շարունակեք հիլ ավելի մեծ եռանդով ու նվիրվածությամբ ծառայել մեր երկրին ու ժողովրդին։ Հարգելի բարեկամներ, մեր առջև ծառացած են կարևոր ու պատասխանատու խնդիրներ կապված պետության պաշտպանակության հետագա ամրապնդման, պաշտպանության բանակի մարտունակության բարձր մակարդակի պահպանման, սոցիալ-տնտեսական զարգացման, մեր ժողովրդի կենսապայմանների հետևողական բարելավման ուղղությամբ։ Կարևորագույն խնդիրներ ունենք լուծելու պետականաշինության ոլորտում Արցախի Հանրապետության նոր սահմանադրության պահանջներին համապատասխան։ Այս ամենը մեզնից պահանջում է ակտիվ, կազմակերպված ու համակարգված աշխատանք մեր համազգային նպատակներին հասնելու համար։ Վստահ եմ, որ այդ բոլոր խնդիրները հաջողությամբ կլուծվեն։ ԱՄՆ կոնգրեսի հայկական հարցերով հանձնախումբը շնորհավորական նամակ է ուղել Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանին Արցախի անկախության հռչակման 26-րդ տարեդարձի կապակցությամբ։ Շնորհավորական նամակը ստորագրել են ԱՄՆ կոնգրեսի անդամներ Ֆրենկ Փալունը, Ադամ Շիֆը, Դեյվիդ Թրոթը, Ջեքի Սպայերը, Դեյվիդ Վալադոն և Գուս Բիլիրակիսը։ Նամակում մասնավորապես նշվում է. Այս տարի ձեր ժողովուրդը անկախության տոնակատարությունը հատկապես կարևոր է, քանի որ փետրվար ամսին ձայների բացարձակ մեծամասնությամբ կատարվել են սահմանադրական փոփոխություններ, որոնք թույլ են տալիս առաջ մղել մարդու իրավունքները, ուժեղացնել օրենքի գերակայությունը և բարձրացնել թափանցիկությունը։ Սովետական ճնշումը և Ադրբեջանի ռազմական ագրեսիան հաղթահարելուց հետո Արցախի հետագա անցումը ներկայացուցչական կառավարման համակարգի վկայում է ձեր ժողովրդի ուժի և կամքի մասին։ ԱՄՆ կոնգրեսի անդամները նշել են, որ չնայած Ադրբեջանի հաճախակի ագրեսիվ գործողություններին և մինչ օրը շարունակվող սպառնալիքներին, Արցախը տարածաշրջանում ժողովրդավարության, խաղաղության և ազատության օրինակ է։ Նրանք ողջունել են այդ անփոփոխ հանձնարարությունը ազատ և արդար ընտրություններին և ժողովրդավարական կառավարման կատարելատիպին։ Կոնգրեսականները նաև հույս են հայտնում, որ կլինի հիմնախնդրի խաղակարգավորում, ինչի շնորհիվ կապահովի Արցախի ինքնիշխանությունը նաև ապագայում և իրենց աջակցությունը հայտնում Արցախի Հանրապետությանը։ Այս շաբաթ ավարտին ենք հասցրել համազգային ևս մեկ ձեռնարկ խորհրդանշական արարողությամբ բացվել է Արցախ Հայաստանին կապող երկրորդ ավտոճանապարհը։ Վարդենիս Մարտակերտը Հայաստան համահայկական հիմնադրամի ամենախոշոր ծրագրերից է։ Այն կյանքի է կոչվել 2013 և 2014 թվականների հեռուստամարաթոնների ընթացքում հավաքագրված միջոցների և հայկական զույգ հանրապետությունների կառավարությունների աջակցության շնորհիվ։ Ավտոճանապարհը սկիզբ է առնում Գեղարքունիքի մարզից և Արցախի Շահումյանի շրջանով ձգվում մինչև Մարտակերտի շրջան։ 114 կիլոմետր 600 մետր երկարությամբ ճանապարհն ունի ավելի քան 10 մետր լայնություն։ Մայրուղին ունի օժանդակ կառույցներ, այդ թվում ջրահեռացման խողովակներ, ինքնապաշտպան, ապապաշտպան կառույցներ, հենապատեր, եզրաքարեր, վերանորոգված 17 մեծ ու փոքր կամուրջներ։ Ռազմավարական նշանակության նոր մայրուղու գործարկումը զգալիորեն կրճատում է ոչ միայն այն ժամանակն ու տարածությունը, որն այսօր անհրաժեշտ է Գորի Ստեփանակերտ ավտոճանապարհով Արցախի հյուսիսային շրջաններ ուղևորվելու համար, այլև ամրապնդում է միջհամայնքային կապերը, նպաստելով հարակից համայնքների տնտեսական զարգացմանը, խթանում է զբոսաշրջությունը, աշխուժացնելով երկու հանրապետությունների սոցիալ-տնտեսական կյանքը։ Ճանապարհը հնարավորություն է տալիս նաև ծանոթանալ մեր պատմամշակութային հուշարձաններին ու վայելել հայրենի բնաշխարհի գեղեցկությունը։
128 կիլոմետր երկարությամբ, 7 մետր լայնությամբ, ավելի քան 4 տարի տևած շինարարական աշխատանքներն ավարտվել են, եւ ահա պատրաստ է Վարդենիս Մարտակերտ կենսական նշանակության ճանապարհը։ Մայրուղու 12 կիլոմետրն ասֆալտապատվել էր դեռ հյուսիս հարավ ճանապարհը կառուցելիս, եւս 116 կիլոմետր, ու Հայաստան համահայկական հիմնադրամի պատմության ամենամեծ ծրագիրը կյանքի է կոչվել հաջողությամբ։ Ուզված եմ, որ որակից մենք չէ, որ պետք է գոհ լինենք, պետք է գոհ լինի ամբողջ հասարակությունը։ Մենք կարողացել ենք անել այն, ինչ իրոք շատ բարդ էր։ Գիտեք, գաղտնիք չէ, որ ճանապարհի կառուցման ընթացքում եղել են դժվարություններ, մի քանի տեղում եղել են սողանքներ, եւ երկու տարի անընդմեջ մեր շինարարները իրոք օր ու գիշեր պայքարել են այդ երևույթների դեմ, եւ կարծում եմ, որ ամեն ինչ այս պահին իրոք շատ լավ է։ Ուեւ հույս ունենք, որ նոր նախապայմանը, որը որ դրված է շինարարների հանդեպ, դա 5 տարվա երաշխիքային սպասարկումն է ճանապարհի, այլ ավելի նպաստ է շինարարներին, այլ ավելի որակով ճանապարհ կառուցելու գործում։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի բացումը նախատեսված էր 55-րդ կիլոմետրին, դպրոցականների հակոկապը հուշում էր, Մայրուղու հարակից բնակավայրերում օրը տոնական էր։ Ճանապարհի երկար սպասված բացումը նշանավորվել է հայկական երկու հանրապետությունների նախագահներ Բակո Սահակյանի եւ Սերժ Սարգսյանի մասնակցությամբ։ Հանդիսավոր միջոցառմանը համահայկական հիմնադրամի գործադիր տնօրենը թվարկել է խոշոր նվիրատուների անուններն ու հայտարարել. «Սա համաժողովրդական ձեռնարկ է»։ Եվ համոզված եմ, որ այս ծրագրի շնորհիվ մենք տարիներ հետո կփաստենք, որ հենց այս ճանապարհի արկայությունն է թելադրել Արցախի ապագան, թելադրել Արցախի ապագա զարգացումը, թելադրել Արցախի եւ Հայաստանի կապը ել ավելի հարաբերդումը։ Ես համոզված եմ, որ այս ճանապարհի ընթացքում եւ երբ որ իրականացվել է շինարարությունը, անընդհատ մտել են հարակից գյուղերը, խոսել գյուղացիների հետ, եւ բոլորը իրոք սրտատրով սպասում են, երբ է լինելու ավարտը, որպեսզի իրենք հանգստանան եւ կարողանան ավելի արագ զարգացնել, տնտեսապես զարգացնել իրենց գյուղերը, ինչպես նաեւ զարգացնել գյուղատնտեսությունը։ Համահայկական ձեռնարկին իր լոման ունի յուրաքանչյուր հայ։ Բարերար Անդրանիկ Բաղդասարյանը վստահ է, Հայաստան համահայկական հիմնադրամի պատմության ամենամեծ ծրագիրը միայն մեկնարկն է ավելի մեծածավալ նախագծերի։ Երբ աշխատանքը կատարվում է որակյալ, դա արդեն վստահություն է։ Փոխադարձ վստահությամբ են հայրենիքում եւ հայրենիքից հեռու ապրող հայերը համագործակցում եւ նվիրվում համազգային խնդիրների լուծմանը։ Երբ որ դեսան շինության ադենը, ես կամ ինձպես ուրիշներ եկան, նայեցան գործին, նկարահանվեցան, հեռուստադեսիլը ցցուց, սկսան ավելիով դալ։ Հիմա հաջորդ, ասենք, պրոջեկտը, որ եթե սկսենք, վստահ եղեք, որ շատ ավելի մասնակից պիլլա։ Մի ժամանակ, թեր շատ գարջ ժամանակ մենք անկախացած երկիր ենք, եւ դարիներով զատ բաժանված ապրած ենք։ Ըլլակ, վզդիկ քաղաքները, քյուղերը, հոս կամ արդրերգի բոլոր երկիրներում մեջ։ Նոր է, որ գսկսի այս չարժումը, ասի անոնցմեն մեկ հատն է, որ խտան պիտի հանդիսանա, որ մեր ժողովուրդը միասնապար, միասին, առանց սկսելու, ես հայաստանցի եմ, ես ղարաբաղցի եմ, ես լիբանանցի եմ, այլ բոլորը միասին պիտի սկսին, եւ ահա փաստը։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի շինարարության արժեքը 17 միլիարդ դրամ է։ Գումարը հավաքագրվել է հիմնադրամի 2013 եւ 2014 թվականների հեռուստամարաթոնների շրջանակներում, որին գումարվել է Հայաստանի եւ Արցախի կառավարությունների օժանդակությունը։ Ռուսաստանաբնակ բարերար Արամ Քոչարյանը 3 տարի է Արցախի այցելում նոր ճանապարհով։ Հիմնադրամի հանգանակություններին մասնակցում է վաղուց, նկատում է Մայրուղին զբոսաշրջային լայն հնարավորությունները բացում Արցախի համար։ Ասնելով, մի մաս տեսնում ես Իտալիան, մի մաս տեսնում ես Ֆրանսիա, մի մաս Ավստրիա, գեղեցիկ բնություն է, այս ճանապարհը պետք է պահպանվի։ Արցախը Մայր Հայաստանին կապող երկրորդ Մայրուղին կառուցել են կապավոր, քարավան, ճանչին, վիրաժ եւ հայկշին շինարարական ընկերությունները։ Կառուցապատման ընթացքում իրականացվել են լրացուցիչ աշխատանքներ, կառուցվել են Մայրուղուց դեպի Չափար, Դադիվանք տանող ճանապարհները, վերանորոգվել Դրմբոնից Մարտակերտ տանող հատվածը։ Քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանը վստահեցնում է, ճանապարհը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հաճախակի ըստ նորմաների ճանապարհի յուրաքանչյուր հատվածում իրականացվել է լաբորատոր փորձարկումներ եւ հիմքը եւ ճանապարհի ծածկը։ Եվ ասեմ, որ բոլոր փորձարկումները շատ դրական պատասխան են տվել, այսինքն եւ ասֆալտի որակը եւ հիմքի ամրությունը համապատասխանում են շինարարական նորմերին։ Վարդենիս Մարտակերտ ճանապարհի կառուցման ընթացքում եղել են բազում դժվարություններ։ Նախագահ Բակո Սահակյանի խոսքով դրանք հաղթահարվել են Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստան համահայկական հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահի աջակցությամբ նաև։ Այս գործում Սերժ Սարգսյանի ավանդը մեծ է։
Ռազմավարական այս կարևորագույն մարուղին անհնարին կլիներ կառուցել առանց Մայր Հայաստանի նշանակալի աջակցության։ Ծրագրի իրականացման ողջ ընթացքում ակնառու էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի անմիջական մասնակցությունը մի շարք լուրջ դժվարությունների հաղթահարման ժամանակ։ Հենց այդ մասնակցության շնորհիվ հնարավոր եղավ ապահովել աշխատանքների անխափան ընթացքը և հաջողությամբ ավարտել ծրագիրը։ Շնորհակալություն եմ հայտնում Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարությանը, Վարդենիս Մարտակերտ մայրուղու շինարարության մեջ ունեցած արժանի ավանդի համար։ Անվտանգությունից մինչև սոցիալ-տնտեսական զարգացում, նաև նոր ճանապարհի նշանակության մասին է խոսել նախագահ Սահակյանը։ Սա սոսկ ճանապարհ չէ, այն կենսական ու ռազմավարական նշանակություն ունի, որում հայությունը համոզվել է դեռ ապրիլին։ Այն, որ մայրուղու բացումը տեղի է ունենում Արցախի Հանրապետության կազմավորման 26-րդ տարեդարձի նախորեին, ավելի խորհրդանշական է դարձնում մեր այսօրվա միջոցառումը։ Այս ճանապարհը սոսկ տրանսպորտային ենթակառուցված չէ, այլ կարևորագույն շնչառատ, որոն ավելի ամուր կկապի Արցախը Մայր Հայաստանի հետ և կնպաստի մեր հանրապետության համար կենսական նշանակություն ունեցող մի շարք խնդիրների լուծմանը։ Առաջին հերթին այն կարևոր նշանակություն ունի Արցախի Հանրապետության անվտանգության համակարգի հետևողական ամրապնդման, մեր պաշտպանակության մակարդակի շարունակական բարձրացման տեսանկյունից։ Նույնիսկ անավարտ վիճակում մայրուղին կատարեց այդ կարևորագույն առաքելությունը ապրիլյան պատերազմի ժամանակ անխափան կապ և ամուր թիկունք ապահովելով ողջ Արցախի Հանրապետության, հատկապես նրա հյուսիսային և արևելյան հատվածների համար։ Վարդենիս Մարտակերտ մայրուղին շոշափելի ազդեցություն կունենա Արցախի սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Անկասկած այն նոր խթան է լինելու Բեռնա և ուղևորափոխադրումների, զբոսաշրջության, Հայաստանի ու Արցախի տնտեսական փոխգործակցության և վարչական միավորումների կապերի խորացման ու լայման համար, ստեղծելով նոր աշխատատեղեր։ Առիթն օգտագործելով երկրի ղեկավարը շնորհակալություն հայտնել բոլորին, ովքեր մասնակցել են մայրուղու կառուցմանը, բանվորից մինչև վերջին նվիրատու, կարևորը յուրաքանչյուրի ներդրումը, անկախ զբաղեցրած պաշտոնից և բնակության վայրից։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել մայրուղու շինարարության գործընթացին աջակցած Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Նրանցից ոմանք այսօր այստեղ են և մասնակից են այս հիշարժան իրադարձության։ Շնորհակալություն եմ հայտնում բոլոր նրանց, ովքեր մշտապես սատարում են հայրենիքին և ակտիվ մասնակցություն են ունենում տարբեր ծրագրերի իրականացման գործում։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել մայրուղու կառուցմանը մասնակցած բոլոր կազմակերպություններին, շինարարներին, մասնագետներին, բանվորներին, այս դժվարին առաջադրանքը պատվով իրականացնելուն ուղղված նրանց քրտնաջան աշխատանքի համար։ Հարգելի բարեկամներ, այս ճանապարհը, ինչպես նաև բազմաթիվ այլ կարևոր նախագծերի հաջող իրականացումը Հայաստան-Արցախ Սփյուռք եռամիասնության արդյունքն է, միասնություն, որը հանդիսանում է մեր բոլոր հաղթանակների ամենահուսալի գրավականը։ Բոլորիս պարտքն է անել հնարավորը այն էլ ավելի խորացնելու և ամրապնդելու համար։ Նորակառույց ճանապարհը հիմա չէ, որ նպաստում է Արցախի սոցիալ-տնտեսական զարգացմանը։ Վարչապետ Արայք Հարությունյանի խոսքով այն խթանում է երկրում մեծածավալ ներդրումները։ Վերջին տարիներին արդեն Արցախի հյուսիսային շրջաններում տեղացի և օտարերկրացի գործարարներն ունեն հետաքրքրություններ, իսկ դրանք վերածվում են երկարաժամկետ ծրագրերի, որոնք ենթադրում են նոր աշխատատեղեր և տնտեսության զարգացում։ Արդեն կատարում են լայնածավալ ինվեստիցիոն պրոյեկտներ, սկսած ջրի, խմելու ջրի և ընդհանուր հանքային ջրի օգտագործման, հիդրոէլեկտրակայանների շինարարության, և արդեն իսկ ունենք նոր պրոյեկտներ անասնապահության և գյուղատեսական ապրանքների վերամշակման ուղղությամբ։ Վարդենիս Մարտակերտ մայրուղու հարակից բնակավայրերում ասում են, Ստեփանակերտ, Բերձոր, Գորիս, Երևանը կյանքի ճանապարհ է, սա էլ նոր կյանքի ճանապարհը։ Նոր կյանքի ճանապարհի դրական ազդեցությունը հարևան համայնքներում զգում են շինարարությունից մինչև երթևեկություն, ուղևորների պակաս ճանապարհը չունի, անհրաժեշտ ենթակառուցվածքներն էլ ապահովում են ճանապարհամերձ գյուղերի բնակիչները, բիզնես ծրագրերից մինչև առևտրաշրջանառություն, բոլորը նպաստում է գյուղացու կյանքի որակի բարձրացմանը։
Ասեմ, որ հենց սկսած վաղտվանից շարժը եղել է ու աստիճանաբար ավելի է լավացել շարժը։ Ընթացքում ասեմ, որ ճանապարհաշինարական ժամանակահատվածում խոչընդոտներ չի եղել, երթևեկությունը միշտ եղել է, շինարները ոնց պետքն է կատարել են, ու հիմա ճանապարհը ավարտին հասնելով շարժը կրկնակի չէ, երրակի քառակի անգամ ավելացել է։ Նորակառույց ճանապարհ նորնել է հայարաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդը։ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանն առաջարկել է համաժողովրդական ձեռնարկ նորնել համաժողովրդական կերպով տերունական աղոթքով։ Մայրուղու բացման պատիվը տրվել է Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանին, քաղաքաշինության նախարար Կարեն Շահրամանյանին և հիմնադրամի նվիրատու Անդրանիկ Բաղդասարյանին։ Ի դեպ, Անդրանիկ Բաղդասարյանը հիմնադրամի երկրորդ խոշոր միանվագ նվիրատուն է։ Համը չկա խոսել, ամեն ինչ պերֆեկտ, լավ եղած, գեղեցիկ եւ ապահով։ Ամենաավոր անե որ այս ճամփով մենք փաստեցինք, որ հայերը իրենք իրենց ճամփան գրնան սարկել եւ 5 տարվա ապահովություն տալ իրենց ծրած գործին, եւ այսօր ճամփան իսկապես շատ ապահով եւ գեղեցիկ ճամփա է եւ դոգուն։ Վարդենիս Մարտակեր ճանապարհի շինարարության ընթացքում կառուցվել է 17 մեծ ու փոքր կամուրջ։ Մայրուղին ամբողջությամբ ապահոված է գծանշումներով եւ անհրաժեշտ կահավորմամբ։ Առաջիկայում այս ճանապարհով է անցնելու Ստեփանակերտ Վարդենիս Երևան նոր երթուղին, այլ ընտրանկային ճանապարհով հիմա շատերն են Արցախից մեկնում Հայաստանի Հանրապետություն եւ Հայաստանից գալիս Արցախ։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, Մերուժան Մարտիրոսյան, Օր Կիրակի։ Օգոստոսի 27-ից սեպտեմբերի 2-ին ընկած ժամանակահատվածում Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրությունը շարունակել է մնալ հարաբերական հանգիստ։ Նշված ժամանակահատվածում հակառակորդը տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից ռադաթարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 200 անգամ, հայկական դիրքերի ուղղությամբ արձակելով ավելի քան 2200 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը շարունակում են լիակատար վերահսկողություն պահպանել առաջնագծում և վստահորեն իրականացնել իրենց առջև դրված մարտական խնդիրը։ Ադրբեջանի շանտաժը չպետք է խանգարի Արցախի մասին ճշմարտությունը ներկայացնելու աշխատանքներին։ Այս համոզմունքով մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Մեկ Ազատ Աշխարհ կազմակերպության ղեկավարը Արցախում էր։ Եկել է ապրիլյան պատերազմի արթիվ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի հետքերով։ Դիտորդի կարգավիճակով նույն առաքելությամբ ժամանել են նաև Կանադայի խորհրդարանի անդամներ։ Ի դեպ, Ադրբեջանի խորհրդարանականների ճամփորդության վերաբերյալ բողոքի նոտա է հղել Կանադայի կառավարությանը և նրանց դասել է անցանկալի անձանց ցուցակում։ Ստացվել է այնպես, որ բողոքի նոտաների տակ միայն պարում են դրա հեղինակները։ Իսկ մինչ այդ օտարերկրյա ևս մեկ պատվիրակություն Արցախ է հասել Աբխազիայից։ Պատվիրակությունը գլխավորում էր այդ երկրի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը։ Դաուր Կովեին ընդունել են խորհրդարանում, արտաքին գործերի նախարարությունում, սպասելի էր նաև հանրապետության նախագահի հետ հանդիպումը։ Բակո Սահակյանի հետ Դաուր Կովեն քննարկել է երկկողմ հարաբերություններին և տարածաշրջանային գործընթացներին վերաբերող հարցեր։ Նախագահ Սահակյանը նշել է, որ պաշտոնական Ստեփանակերտը հատուկ ուշադրություն է դարձնում Աբխազիայի հետ հարաբերությունների զարգացմանը, հավելելով, որ Արցախում անկեղծորեն ուրախ են և պայրական երկրի բոլոր հաջողությունների համար։ Եվ ահա, Արցախի Հանրապետության և Աբխազիայի Հանրապետության արտգործնախարարությունները այսուհետև կունենան համագործակցությունը խորացնելու հստակ սահմանված ուղենիշներ։ Դրանք ամբողջացնող հուշագիրն այս շաբաթ է ստորագրվել Արցախի արտգործնախարարությունում։ Հուշագրի ստորագրմանը նախորդել է երկու գերատեսչությունների պատասխանատուների մասնակցությամբ քննարկումը և հաջորդել համատեղ ասուլիսը։ Աբխազիայից մինչև Կանադա հետաքրքրությունների շրջանակը որքան տարբերն ուքան և նման է, ինչ են տեսել, զգացել ու ինչ են տանելու իրենց հետ օտարերկրյա պատվիրակությունները, հիշեցնում է տեսաշարը։ Աբխազիայի ներկայացուցիչները բազմից են Արցախում եղել։ Արտգործնախարար Դաուր Կովեի պաշտոնական այցն է առաջին անգամ։ Արցախի արտգործնախարարի հետ ողջագրվում են որպես հին ծանոթներ և շտապում արտգործնախարարության խորհրդակցությունների դահլիճ ընդլայնված կազմով հանդիպմանը։ Կողմերը քննարկել են երկու պետությունների արտաքին քաղաքական գերատեսչությունների համագործակցության զարգացման ուղղված ձեռնարկվելիք քայլերը, մտքեր փոխանակել երկկողմ օրակարգի տարբեր հարցերի, միջազգային և տարածաշրջանային խնդիրների շուրջ։ Կարեն Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջան-Ղարաբաղյան
հակամարտության կարգավորման գործընթացի ներկա փուլը եւ Արցախի ջանքերը բանակցություններում առաջընթաց արձանագրելու ուղղությամբ։ Տեղեկատվությունը, որ երկու երկրների արտգործնախարարությունների միջև փոխհմբռնման հուշագիր է ստորագրվելու, տարածվել էր ավելի վաղ քննարկումների առանցքում, նաեւ ստորագրվելիք փաստաթղթի մանրամասներն էին։ Քննարկումներն ավարտելուց հետո դիվանագետներին միացել են նաև լրագրողները։ Կարեն Միրզյանն ու Դաուր Կովեն ստորագրել են փոխհմբռնման հուշագիր միջազգային հարաբերությունների ոլորտում համագործակցության մասին։ Հուշագիրը ցույց կտա խորհրդատվություններ անցկացնել տեղեկատվական ու հասարակական փորձագիտական փոխգործակցության, միջպետական, միջկառավարական և միջգերատեսչական համագործակցության զարգացման, երիտասարդական քաղաքականության և դիվանագիտության գծով փոխգործակցության և այլ հրատապ օրակարգային հարցերի շուրջ։ Պատմսանի этого документа для нас закладывает определённые основы. Այս փաստաթղթի ստորագրումը մեզ համար որոշակի հիմք է նախապատրաստում, որպեսզի այն օրակարգը, որի մասին այսօր խոսել ենք, լրացվի գործնական բովանդակությամբ։ Մեզ համար շատ կարևոր է, որ մեր ժողովուրդները կարողանան հնարավորինս սերտ շփվել միմյանց հետ։ Կարեն Միրզյանը եւ Դաուր Կովեն պատասխանել են նաեւ լրագրողների հարցերին, արդյոք հուշագրի ստորագրումը փոխադարձաբար ներկայացուցիչներ բացելու հեռանկար է ուրվագծում, նախարարները չեն բացառել։ Ամեն ինչ կլինի հեռանկարում, մոտակա։ Ես չեմ բացառում, որ մենք գնանք նաև այդ քայլի, հաշվի առնելով, որ Արցախի եւ Աբխազիայի միջև ավանդաբար գոյություն են շատ սերտ գործնական, բարեկամական կապեր։ Դա ապագայում իսկ այս փուլում հետևելու են, որ հուշագրով ամրագրվածը կյանքի կոչվի։ Ի թիվս այլոց նախատեսվում է նաև ծրագրերի իրականացում փորձի փոխանակման եւ դիվանագետների վերապատրաստման ոլորտներում։ One Free World International կազմակերպության նախագահը փակաչքերով չի Արցախ եկել ձեռքին, ապրիլյան պատերազմում Ադրբեջանի զինված ուժերի վայրագությունների մասին վկայող ապացույցներն են, որ վերցրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցից։ Արցախ կատարած այցի ընթացքում ոչ միայն պաշտոնյաների հետ են հանդիպել, այլև տուժողների ընտանիքների եղել են դեպքի վայրում։ Համոզվել այնինչ իր զեկույցում նկարագրել ու ներկայացրել է Արցախի ՄԻՊ-ը, համապատասխանում է ճշմարտությանը և հակասում համամարտկային արժեքներին։ Մաջիդ Էլ-Շաֆին խնդրին տեղյակ է եւ վստահեցնում է, սա ոչ թե կրոնական պատերազմ է, այլ քաղաքակրթության եւ բարբարոսության միջև պայքար, որին մասնակցելու համար են կանադացի երկու պատգամավորները դիտորդի կարգավիճակով Արցախ հասել։ Այն, ինչ տեսել եւ զգացել են, անհնար է բարերով փոխանցել։ I think our message is very simple and very clear, and that is the rights of humans, the rights of the Armenian people. Մեր հաղորդագրությունը, մեր հորդորը շատ պարզ է, հայերի իրավունքները պետք է պաշտպանվեն, և մենք միջազգային հանրությանը կոչ ենք անում ճանաչել այդ փաստը։ Հուզմունքը Ռայչել Հարդերին խանգարում է խոսքն ավարտել, շարունակում է գործընկերը. Completed is to report first to my party, the Conservative Party. Այս այցից հետո առաջին բանը, որ կանեմ, կզեկուցեմ իմ կուսակցությանը, պահպանողական կուսակցությանը։ Շատ կարևոր է, որ նրանք իմանան այն, ինչ ես եմ այստեղ տեսել ու լսել։ Արցախից մի քանի հորդոր ունեն տարբեր հասցեներով, Մաջիդ Էլ-Շաֆին դրանք երեք խմբում է թվարկում։ If you remain in silence on a crime, be aware of the possibility that you will become a partner in it. Առաջին մեսիջը միջազգային հանրությանն եմ հղում։ Եթե դուք տեսնում եք հանցագործությունը եւ լռում, ուրեմն մեղսակից եք։ Երկրորդ մեսիջը Կանադայի կառավարությանն եմ հղում։ Մի թույլատրեք կանադական ընկերությունները Ադրբեջանին զենք, զինտեխնիկա վաճառեն։ Երրորդ մեսիջը ադրբեջանցիներին եմ ուղում։ Արցախում ձեզ չեն ատում, պարզապես ցանկանում են ազատ ապրել։ To stop sales this woman this weapons to war criminals. Արցախում տեսածը կամբողջացնեն մեկ զեկույցում եւ կներկայացնեն One Free World International-ին հասանելի հարթակներում։ For now the three platforms that we'll try to focus on. Ներկայումս այն հիմնական 3 հարթակները, որտեղ կբարձրացնենք այս խնդիրը, կլինի Կանադան, Միացյալ Նահանգների կոնգրեսը եւ Եվրոպարլամենտը։ Նախատեսում է կազմակերպությունը Արցախում մասնաճյուղ ունենալ, Մաջիդ Էլ-Շաֆին չի գաղտնաձերծում, բայց վստահեցնում է, շուտով կրկին Արցախ կգա։ Ադրբեջան գնալ եւ իր հանդեպ մեղադրանքներին փաստերով հակադարձել ցանկանում է, բայց արդեն չի կարող։ Արդեն իսկ Բաքվի սև ցուցակում է, չեն թաքցնում, սպառնալիքներ էլ ստանում են։ Մեկնարկեց նոր ուսումնական տարին, սեպտեմբերի 1-ը գիտելիքի, գրի եւ դպրության օրը եկավ անփոփոխ հույսերով ու հույզերով։ Դպրոցները նոր աշակերտներով համալրվեցին, հազարավոր ընտանիքներ նոր սպասումներով։ Օրվա հերոսները բնականաբար առաջին դասարանցիներն են։ Առաջին դասարանցիների թիվն Արցախում տարիս տարի աճում է, մեծ հարսանիքին հաջորդած բեյբի բումին հաջորդած տարիներին 2.5 հազարի սահմաններում։
Արցախի 217 դպրոցներում հնչում է առաջին զանգը եւ առաջին դասարանը մոտ գործում շուրջ 2500 սովորողներ։ Ես ցանկանում եմ օրվա արդիվ նոր ուսումնականը սկսելու գիտելիքի գրի դպրոցան եւ մեր հանրապետության հրճակման 26-րդ տարածի կապակցությամբ շնորհավորել մեր բոլոր դպրոցականներին, ուսանողներին, մանկավարժական համակազմին, դասախոսական կազմին։ Մենք տարիներ շարունակ սովորել ենք սուղ պայմաններում, սովորել ենք շենքային անբարենպաստ պայմաններում, իսկ այսօր Փառք Աստծո ունենք այնպիսի դպրոց, որին կնախանձեր անգամ ամենաառաջնակարգ երկիրը։ Սեպտեմբերի 1-ը Հադրութի շրջանի Արաչամուղի համայնքում ոչ պակաս հանդիսավորությամբ նշեցին։ Արցախի հարավում գտնվող գյուղը դպրության ու գիտելիքի հորոտոնեց կրթօջախի կցակառույց 4 դասասենյակների բացմամբ։ Համայնքի բնակիչների ուրախությանը մասնակից դարձան նաև Թուֆենկյան հիմնադրամի եւ ԱՄՆ-ի Արևելյան ափի Արցախ ֆոնդի պատասխանատուները, Արցախի օրենսդիր եւ գործադիր մարմինների ներկայացուցիչներ հյուրեր Սփյուռքից։ Արաչամուղի Զապել Եսայանի անունը կրող հիմնական դպրոցն արդեն 10 տարեկան է։ Կրթօջախն այս տարի ընդարձակվեց։ Նորակառույց հատվածի բացման կարմիր ժապավենի կտրելու պատիվը տրվեց գյուղի կայացման ու զարգացման գործում ներդրում ունեցած Բոստոնի հայկական ուսումնասիրությունների եւ հետազոտությունների ազգային ընկերակցության ներկայացուցիչ Ջուդիթ Սարյանին, Զապել Եսայանի Թոր Ալեքսանդր Եսայանին ու Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան Ափի Արցախ ֆոնդի ներկայացուցիչ Ռաֆի Կիլյանին։ Դպրոցի ընդարձակման աշխատանքները սկսվել են այս ամառ, կառուցվել եւ կրթօջախին են կցվել 4 դասասենյակ, ինչպես նաեւ կատարվել են ընդհանուր վերանորոգման աշխատանքներ։ Նոր ուսումնական տարում Արաչամուղի դպրոցում 85 աշակերտներից 10-ը ոտք դրեցին առաջին դասարան։ Դասասենյակները մակերեսները ավելի մեծ են, քան նախորդ հին շենքումը, եւ այդ 4 դասասենյակները նախատեսված են տարական դասարաների համար։ Պահանջը ունեք, մեկ ներկայացրել եք, երբ որ եղել են Թուֆենկյան ֆոնդը ապրիլ ամսում, իրենք տեսել են, որ մեզ չի հերիքում տեղ եւ աջակցել են։ Երբ որ 10 դարաշ այս դպրոցը ստեղծվում էր, ոչ ոք չէր պատկերացնում, որ 4 դասարան էլ պիտի ավելացնենք եւ գարիկները պիտի շատանան եւ երեխեքի քանակը պիտի շատանա, աշակերտները պիտի շատանան։ Գլխավոր խորհուրդ այն է, մեր երեխեքը այստեղ մեծանում են, այս դպրոցի բադերին կյանք են տալիս, այս հողերին կյանք են տալիս եւ այս դարասները օրեոր ավելի հայկականանում են։ Դպրոցի նորակառուց հատվածի բացմանը աջորդեց Զապել Եսայանի գրական ժառանգության վրա հիմնված Արցախում մարդու իրավունքների պաշտպանության երկրորդ ամենամյա մրցույթի հայտարարությունը։ Մրցույթին մասնակցելու համար Արցախի դպրոցներում սովորող 9-12-րդ դասարանների աշակերտները մարդու իրավունքների պաշտպանության վերաբերյալ քարշարադրություններ կգրեն, հիմնված Զապել Եսայանի Սիլիհտարի պարտեզները ստեղծագործության վրա։ Մրցույթը կազմակերպում են Արցախի մարդու իրավունքների պաշտպան Ռուբեն Մելիքյանն ու Բոստոնի հայկական ուսումնասիրությունների եւ հետազոտությունների ազգային ընկերակցության ներկայացուցիչ Ջուդիթ Սարյանը։ Well, I was very pleased when I came to Այս տարվա ապրիլին, երբ առաջին անգամ եկա Արաչամուղը, տեսա, որ տեղի դպրոցը Զապել Եսայանի անունն է կրում, շատ տպավորվեցի, ի անչափ հաճելի էր։ Վերջին 7 տարիների ընթացքում ես թարգմանում եմ Զապել Եսայանի գործերը արևմտահայերենից անգլերեն։ Ուսումնասիրելով նրա աշխատանքները, պարզել եմ, որ ոչ միայն տաղանդավոր գրող էր Զապել Եսայանը, այլև մարդու իրավունքների կարկառուն պաշտպան է եղել, ինչպես հայերի, այնպես էլ տարազգիների։ Այդ ամենն արտացոլվում է նրա ստեղծագործություններում, եւ քանի որ Արաչամուղի դպրոցը Զապել Եսայանի անունն է կրում, իմ մոտ գաղափարց ունեց շարադրությունների մրցույթի մասնակիցը դարձնել նաեւ ուսումնական այս հաստատության աշակերտներին։ Իսկ ինչ վերաբերում է Արաչամուղին, հիմնադրվել է 2004 թվականին եւ հանդիսանում է Թուֆենկյան հիմնադրամի կողմից իրականացված ամենալայնածավալ նախաձեռնությունը՝ ուղղված Արցախի ազատագրված տարածքների վերաբնակեցմանն ու զարգացմանը։ Բնակիչների համար առանձնատների կառուցմանը զուգահեռ հիմնադրամը գործընկեր կազմակերպությունների հետ միասին կառուցել է գյուղի կրթօջախը, գյուղապետարանը, ապահովել գյուղի էլեկտրականությամբ, խմելու ջրով, կոյուղիով, գոմերով եւ խճապատ ճանապարհներով։ 2004-ից 7-ը կառուցեցինք 18 դուն։ Իսկ Ամերիկայի Արևելյան շրջանի Արցախ ֆոնդը մեր օգնությամբ եւս 6 տուն սարքեց։ Այդ եւս 6 տունը, գիտեք, փածվեցին այս տարվա ապրիլին։ Թուֆենկյանը ուրախ է, որ գյուղը արդեն գայացած է եւ այլևս մենք հանձնում ենք այդ հանձնարարությունը Արցախ ֆոնդին, պատրաստ են միշտ իրանց օգնելու, որ Փարքավաժի գյուղը բարձր է, նաեւ
գյուղացիներին հետ ձեռքի։ Ի վերջո մենք կտեսնենք առաջամուղը որպես մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող բնակավայր, գյուղը սահմանամերձ գոտում է գտնվում եւ սահմանամերձ շրջանները բնակեցնելով մենք թեւուտիկենք կանոնում մեր երկրի անվտանգությունը պահպանող զինվորներին ու սպաներին։ Գյուղի տնտեսական զարգացմանն ու կայունությանը խթանելու նպատակով հիմնադրամը նաեւ նրան այգի է հիմնել։ Իսկ 2016 թվականից սկսած համայնքի ընդլայնման աշխատանքները ստացել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան ԱՊԻ Արցախ ֆոնդի պատասխանատուները, ապագայի զարգացման ծրագրերում ներառված են կլինիկայի եւ նոր առանձնատների կառուցում։ What we want to do is build a community. Մեր նպատակը սովորական գյուղ հիմնադրել չէ, այլ մեր նպատակը երկարաժամկետ համայնքի համար գարուցներ ստեղծելն է։ Մենք այստեղ ուզում ենք համայնք ստեղծվի եւ այդ առումով է որ մենք ծրագրում ենք հետագային ավելացնել դները, ավելացնել այլ գարուցներ, ինչպես կլինիկա եւ նաեւ գյուղատնտեսության դարաշրջանը աջակցել։ Այսօրվա դրությամբ 100-ից ավելի բնակիչ ունի առաջամուղը։ Գյուղի ընդլայնմանը ուղղված հետևողական աշխատանքների շնորհիվ է, որ դպրոցի շենքային պայմաններն այլևս չեր բավարարում համայնքի դպրոցը ասակ երեխաներին։ Առաջամուղի բնակիչների համար այս կառույցն ավելին է, քան երեխաների ուսման վայր։ Գյուղացիների համար շենքը նաև ծառայում է որպես համայնքային կենտրոն։ Ուսումնական հաստատությունը, սակայն, ունի մարզադահլիճ եւ ինտերնետ կապ։ Այս երկու խնդիրն էլ իրենց լուծումը կստանան շուտով, վստահ են առաջամուղում։ Գենադի Երեմյան, Բենիկ Ղարախանյան, Օրկիրակի։ Սա այս թողարկման վերջին տեսանյութներ, մաղթենք հաճելի օրվա ավարտ եւ ոչ բարդ երկուշաբթի։ Բարի գիշեր։